Երևան քաղաքը, Երևան քաղաքը դա հանրապետության մոտավորապես 60% տնտեսությունն է եւ ակնհայտ է, որ նոր իրողությունների լույսի ներքո երկու միջանապահություն է տեղի ունեցել եւ նաեւ թիմային այստեղ խնդիր կա, որ մի թիմը գնացել է, մյուս թիմը եկել է իշխանության եւ ոչ միայն պարոն Մարկանյանը, այլ բազմաթիվ տեղում բազմաթիվ մարդիկ հրաժարականներ են տալիս եւ պարոն Մարկանյանը նույնպես կարծում եմ այդ տրամաբանության մեջ հրաժարական է տվել։ Իսկ չարաշահումների հետ կապված ես կարծում եմ որևէ մեկի հրաժարականը չի կարող որևէ չարաշահումը կոչելու հիմնավորում լինել, հա, կամ պատճառ։ Չարաշահումներով կզբաղվեն իապա մարմինները, որտեղ որ եղել են չարաշահումներ, համապատասխան ընթաց կլինի, իրավական գնահատական եւ process։ Իսկ երկու տեխնատրոնը երկրորդը չի քննարկել։ Հարցը կքննարկվի, ես չեմ տեսել, մեր մոտ քննարկում չի եղել այդ հարցով, կլինի քննարկում, կլինի որոշում։ Ամբողջ համ, որ ասում եք, ինչ ուրիշ թիմ է գնաց գալիս, նախնին դնում։ Ուրեմն կային բազմաթիվ պաշտոններ, որոնք արդեն հրաժարական են տվել եւ ելի ընտրված էին, ելի նշանակված էին երկարատև ժամկետներով, տարիների ժամկետներով եւ հրաժարական են տվել։ Այսինքն գույություն ունի քաղաքական տրամաբանություն, թիմային աշխատանք։ Հիմա կարող է մարդիկ կան, որոնք արդեն տեղավորվել են նոր տրամաբանության մեջ աշխատում են։ Մարդիկ կան դեռևս իներցիայի մեջ են, չգիտեն որ բան է փոխվել։ Պրոցեսներ են, ես չեմ կարող ասել ով երբ հրաժարական կտա կամ ընդհանրապես չի տա, բայց կոնկրետ տարմարքան իրաժարականը նաև առավական ու ելքբակցումն է պահանջել եւ ինքնանորություն չէ։ Դա ձեռնոց պահանջել եւ այդ պահանջը իրականացվել է։ Ես դատախազի հրաժարականի պահանջ չեմ տեսել եւ քաղաքական այդպիսի ձևակերպած պահանջ որևէ քաղաքական ուժի կողմից չի։